some more and says the rise to sat to sat. So plus sat chop it on sat chop it. Out of this body comes, yet a room nor is a good show. Mihoskov, Genatin Karach. My Yerevanum dead Gazel Neresk Selen Achtanel, che? Gazel Achtanel, Jamanak Miamit Gazel on Etatela. Tax to chauffeur Wagon and Lassamer transport the Miamis Eto Shag or take any has in Mirku Kapek Pogink as Xiashkatel. Ճիշտ է Թոմասիկ, որ այս COVID-19-ից հետո աննասունիտ 20-ն է գալու։ Չնա, երևի ախպեր ես, այդ աննասունիտ 20-ից հետո էլ բանն է գալու, եզիտ 21-ը, մեկ էլ էրշիտ 22-ը։ Պարետն էլ հայտարարել է, որ այս ամառը Հանգստյան գոտիներում բասեինները լցված լինեն ոչ թե ջրով, այլ ալկոգելով։ Ժողովուրդներ որոշել է վարդավառը ալկոգելով նշի։ Ախպեր, օրինակ դու ո՞նց կարաս ներկայացնես քո առօրյան, ասենք կարանտինի օրերին։ Մի բառով կարամ ներկայացնեմ։ Էդ ո՞նց։ Դիմակա հանդես։ Ապե, բայց դես կարանտին իրա դրական կոմեր ահագին թողեց, էլի։ Օրինակ ի՞նչ։ Օրինակին վրա ահագին դրական ազդեցություն է թողել։ Էդ ո՞նց։ Ախպեր, ես խոսքի ասացի, որ կորոնա է, ու այդ օրվանից սկսած էլ ոչ մեկ իրա քիթը չի մսնում իմ գործերի մեջ։ Բա 2020 թվականի թազա կալենդարը կարդացել ես? Չէ, ինչ է որ, կալենդարը ոբշում սենց աղբեր ես, հունվար, փետրվար, կարանտին, դեկտեմբեր։ Օրինակ ես կորոնավիրուսի պատճառով մեծ պարադոքսալ փոփոխություններ են տեղի ունեցել ամբողջ երկրագնդում։ Օրինակ այն ժամանակ ընգաց հելած տղեն ուրիշ գաղափար էր, հիմա ընգաց հելած տղեն լրիվ ուրիշ գաղափար է։ Օրինակ առաջ ասում էին կյանքը բեմը ու մարդիկ բոլորը դիմակներով են, բայց փաստացի այսօր ոչ մեկ չի ուզում կրի դիմակ, որ օրենքով սահմանված է, ուզում է հանրությանը մատնի իր իրական դեմքը։ Ժամանակին լուրերով, սուրանկյունով, 02-ով բազմիցս լսել ենք, որ կալանավորվել են դիմակավորված անձինք, ովքեր ներխուժել են բանկ։ Հիմա լսում ենք, որ առանց դիմակի մտել են բանկ, դրա համար էլ տուգանվել են։ Միջև 2020 թվականը բոլորը ձգտում էին կարոնայի, բայց հիմա կարոնայից սաղ ու խոդ են ըլլում։ Ես վիրուս օրինակ ավելի շատ ներգործություն ունեցավ երեխեքի վրա, իհարկե դրական առումով էլի, որովհետև ես դարի երեխեքին դժվար է կամպուտրի դեմից հանել դուս, բայց հիմա սա վազելով գնում են դուս, ամենաթեթև առիթ նեղած ժամանակ։ Օրինակ առաջ սիրո խոստովանությունը կարող լիներ մոտավոր սենց, եթե ինձ սիրում ես, մնա կողքիս, իսկ հիմա, եթե ինձ սիրում ես, հեռու մնա ինձանից, խնդրում եմ։ Օրինակ կամ միած սենց անհասկանալի գաղափարախոսություն, եթե ուզում ես մնաս ազատության մեջ, ուրեմն ինքնամեկուսացվի։ Այն ժամանակ համարյա գրեթե բոլոր տեստերի դրական արդյունքը համարվում էր շատ լավ ու ոգևորում էր, օրինակ հղիության տեստ, վարորդական տեստ, քննական տեստ, հիմա արի ու տես, ոչ մեկ չի ուզում տեստի պատասխանը դրական գա։ Վերջերս նկատել եմ դաժե, որ կենթանիները մի տեսակ խղճահարությամբ են նայում մարդկանց։ Ու չեմ կարում հասկանամ այն հասարակությանը, ովքեր առավոտի ցիլիկուն տունը կամպուտերի դեմը վեր ընգած, այսօր վիզ են դնում, պայքարում են, թե ինչի մեզի չեն թողում դուրս գանք ազատ տեղաշարժվենք։ Ու սենց մի հատ հետաքրքիր փաստ, միջև կարանտինը Պումա, կարանտինից հետո Պումբա։ Ասում է Վալոդիկը վերջերս իր մեջ ուժ գտավ ու պատմեց կնոջի իր սիրուհու մասին, մահվան պատճառը գրանցվեց կորոնավիրուս։ Մեկն էլ ասում է 3 տարի չէի մտել Adnaclassic-ի սայթը, հլը որոշեցի մտնեմ, գրածել մուտքը միայն դիմակով։
Կյանքում ամենաշատը վախեցել եմ ատամնաբուժից, բայց արի ու տես, որ կյանքը որոշեց ադապտացնել ինձ իրականության հետ։ Այսինքն, որ դուրս ես գալիս հայատ, սաղ ատամնաբուժի կերպարանքով են, դիմակներով ու ձեռնոցներով։ Օրինակ Աշոտյանը, ծառայում է կենթանի օրինակ հանրությանը, որ նույնիսկ ծխելուց պետք է դիմակը չանես։ Ապետը մի հատ բար սխալ ասիր։ Որը? Օրինակը, այսինքն։ Դեթ օրինակ բառը պետք չասեր այդ նախադասության մեջ։ Հա, այսինքն։ Այսինքն ծառայում է որպես կենթանի։ Սմաշոցյանը տեստը հանձնե, պատասխանը բացասական, այլ է ֆրացի ասել է մազից պրծանք։ Ու վերջում սիրելի ժողովորդ, մի հատ սենց կոչով, մի հատ խորհրդով, չգիտեմ ով ոնց կընդունի, ուրեմն եթե վարորդը ամրագոտի չգցելու համար տուգանվում է, ու այդ համարվում է ճիշտ, որ տուգանում են, որովհետև ասենք, եթե սենց կոպիտ ես մտածում, վարորդից շատ ոչ մեկ իր կյանքի մասին չի մտածում, բայց արի ուտես, որ ոստիկանությունը պրինցիպի պարտադրում է ամրագոտի գցել, որովհետև ամեն մարդու կյանք պետության համար կարևոր է։ Նույնը այսօրվա դրությամբ դիմակ ու ձեռնոց կրելն է։ Ճիշտ է, ոչ մեկ ձեր առողջությունը ձեզանից շատ չի կարա գնահատի, բայց պարտադրելու, ստիպելու, տուգանելու միակ իմաստը բովանդակությունը կորոնավիրուսից պրծնելն է, առողջ մնալն է, մի խոսքով։ Ու մի բան ևս ավելացնեմ, ինչպես որոշ վարորդներ են ռեմենը չեն գցում, ուղղակի այնքան որ գցում են սենց վրները, որ երևա ռեմեն կա, նույն ձևի այսօրվա դրությամբ լիքը մարդիկ, ասենք 3 ամսվա դիմակ է, բայց այդ դիմակի ինքը նույն ձևի այնքան որ դնում է դեմքին, որ չտուգանվի։ Իմաստը տեսողական խապկանքը չի, որ դիմացին ապացուցես տես, ես օրենքի մեջ եմ։ Իմաստը ձեր անվտանգությունն ու առողջությունն է, ժողովուրդ ջան, այդքանը գիտակցեք ու մնացածը արդեն լավ կլինի։ Ովքեր հասկացան, շնորհակալություն, ովքեր չհասկացան, խնդրում եմ գոնե հեռու մնացեք այն մարդկանցից, ովքեր որ ուզում են պաշտպանվեն ու չվարակվեն։ Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Արյողություն։